Դուք մի մասում ներկա եք եղել։ Ինձ համար ամենամեծ դժվարությունը եղել է այն, որ մարդիկ ինձ առաջ հարց են դնում, ասում են կոռուպցիոներները, թալանածները երկիրը ինչի պատասխանատվություն չեն կրում։ Եւ ես մարդկանց մինչ բացատրում եմ, ասում եմ, գիտեք, դատական, իրավական համակարգը, չգիտեմ էս, չգիտեմ էն, օրենսգրքի էս ինչ հոդվածի երկրորդ պարբերության 6-րդ տողում սենց բան ա գրած, մարդիկ ասում են, ձեռ ես առնում մեզ ոնց որ։ Եւ այդ հարցը այնքան ա սրվել քարոզարշավի ընթացքում, որ ես ստիպված եմ եղել եզրափակիչ մեր հանրահավաքը 35-40 հազար մարդու ներկայությամբ դա ձևակերպել որպես օրակարգ եւ մարդկանց էլ ասել եմ, էսա գնացեք սրա օգտին քվեարկեք։ Իրավապահ համակարգը, էլ եմ ասում, անկախ ա ումից, իրավապահ համակարգը կարա անկախ լինի կառավարությունից եւ անկախ ա ազգային ժողովից, բայց պետությունից ու ժողովրդից չի կարա անկախ լինի։ Եւ պետքա պետության եւ ժողովրդի շահերին ծառայի։ Եւ պետքա ծառայի։ Ինչ վերաբերում դուք ինձ ասում եք դատում եք ժամկետը անցած, ես կներեք, ես մանրամասները չգիտեմ, բայց շատ մի րոպե, մի րոպե կներեք։ Ես դժվար եմ պատկերացնում եւ չեմ կարա հավատամ, որ մեր իրավապահ քննչական մարմինները եւ դատախազությունը եւ օպերատիվ մարմինները, ում պրոֆեսիոնալիզմը ես գիտեմ, կարող են այդպիսի բան անել։ Ոնց կարա տենց բան լինի։ Ինչ։ Իրանց ում։ Ես քիչ առաջ շնորհակալություն հայտնեցի այն մարդկան։ Եկեք իսկապես դուք ավարտեք, որ ես է հարցեմ։